Εσύ και εγώ που την ερεπάσαμε και μέχρι έχουν εντάξει και μετά κάποτε με εμπερνούσε αν άμα. Ας τώρα οι τούτρο ασκέντε αμερί, μες φινάν θα μπορούμε τεράματερβο. Νεράν θα πας τα λάντερε τεράματερβο. Νεράν άμεν ίντσα φινάν θα μπορούμε. Γεύ πέντουσαν, γεύ άθα πετακόν τεράτερι του τρανσκέντε. Ρες το μες και γεύς κομνάκι της μερίτσε. Άρα, δεν θα πάω. Έχεις δεν πάω. Ուրեմն, բայց մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք շուրջ 1 միլիոն աշխատ մարդ, մենք ունենք մեծ թվով գործազուրկներ ու գնալով այդ գործազրկությունը աշխատությունը ավելանում են, մենք ունենք երեխաներ, աշխատ երեխաներ և յուրաքանչյուր երրորդ երեխան սոված է գնում քնելու, այսօր օխանակ մեր սոցիալ նախարարությունը զբաղվի այս հարցերով. Փոխանակ զբաղվի աշխատատեղերի ստեղծմամբ, փոխանակ զբաղվի աշխատության վերացմամբ, փոխանակ զբաղվի մեր սոված երեխաների ու սոված հարության հարցերը լուծելով, այդ ֆինանսները ուղղում են տրանսգենդերների ծաղկելու ու բարգավաճելու համար. Այսպիսով մենք պետություն չենք կառուցելու, այսպիսով մեր ընտանեկան արժեքները ոտնահարվում են. Իսկ մենք այն պետությունն ենք, որտեղ տրանսգենդերներին և իրենց համախայնված ինչ որ անձինք տեղ չունեն. Ես կոչ եմ անում, որպեսզի մեր հանրությունը համախմբվի, կոչ եմ անում, որպեսզի մենք պայքարենք այլ ասերումների ու փոխությունների դեմ. Եվ պահանջում եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այս ու նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, լուրջ գործողություններ ձեռնարկի այդ հարցը լուծելու համար. Հիմա ձեզ եմ հարցնում, դուք ինչ-որ բանով հետաքրքրված եք, թե եկել եք սատարի տրանսգենդերների, թե մեզ եք սատարի։ Այո, ուսուցիչների քարոզի դեմ են և մեր կողմնակիցները։ Հայաստանի Հանրապետություն, դեմ ենք, որպեսզի տրանսգենդերները գան, ու այստեղ ազատ բան կա, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վախենա այստեղ բան կա։ Տիկին Խաչատրյան, այսօր այստեղ եք, որովհետև վերջերս մամուլում հարաբերակում էր եղել այն տեսագրությունն էլ, որ տրանսգենդերները շրջում են Երևանով, սրա համար եք այսօր այստեղ կառավարության շենքի մոտ է։ Այո, այո, հարցը նրանում է, որ մեր պետությունը մենք տեսնում ենք, թե ինչպիսի աջակցություն է ցուցաբերում այս խավին։ Մենք տեսնում ենք, որ նրանք ազատ արդեն ման են գալիս և անգամ կարող են մեր քաղաքացիներին խփել, հա, շշով են հարվածում, հեռախոսներն են հրում, կարող են սպառնալիքներ հնչեցնել։ Մենք տեսանք, որ տրանսգենդերը արդեն ազատ ելումուտ է ունենում ազգային ժողով, բայց օրինակի համար ես, որպես սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մեկ տատիկ, ով ունի խնդիր և օրինակի համար ստիպված է կառավարության շենքի դիմաց իր բողոքի ձայնը բարձրացնել, ինչ-որ մեկի մայրը, ով խնդիրներ ունի և ցանկանում է խնդիրներ բարձրացնել, իրենք չեն կարող մտնել ազգային ժողովից ելույթ ունենալ, իսկ տրանսգենդերին դա թույլ է տրվում։ Մենք տեսանք, որ ուրեմն ոստիկանությունում նրանք նույնպես ազատ ելույթ ունեն և կարողանում են այնտեղ գնալ, մեր ոստիկաններին ծեծել։ Մենք այստեղ, որ հավաքվել ենք, նաև մենք պաշտպանում ենք ոչ միայն մեր հանրությանը, այլ նաև որպես մի մասնիկ հանրության, նաև ոստիկանների շահեր ենք պաշտպանում։ Չի կարելի թույլ տալ և յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ մի օր իր ընտանիքը այս խնդրին առնչվելու է։ Մենք պետք է ազգովի միավորվենք այս խնդրի դեմ պայքարելու համար։ Ձեր պահանջը ում է ես պահանջը, եթե դեմ չեք, այսպես բարձրաձայն եմ, որպեսի նաև Նիկոլ Փաշինյանը լսի։ Հիմա ես եկել եմ այստեղ իմ համախոհների հետ, որպեսի պահանջ եմ կառավարության որոշ անդամներից, բայց ավելի կոնկրետ վարչապետ Նիկոլ Փաշինյանից, որպեսի ինքը կարողանա ներողություն, լավ, այսպես վարձեր տասենք, որովհետև ուղղին տեսակոնսորտում իրավաճացած։ Ուրեմն, պահանջում եմ, որպեսի Նիկոլ Փաշինյանը անձամբ ինքը սկսի զբաղվել այս լուրջ հարցով, որովհետև, պարոն Փաշինյան, այս մարդիկ այսօր գտնում
դուք եք պատասխանատու, որ այս մարդիկ ազատ զբոսնում են եւ քարոզ են իրականացնում մեր հանրապետությունում։ Դուք ասել եք, որ ինչ է տրանսգենդերը մարդ չէ, իսկ ինչու են ոտնահարվում մյուսներից իրավունքները, ինչ է մենք մարդ չենք։ Ես ակնկալում եմ ձեր պատասխանը եւ շատ շուտ։ Ես չգիտեմ դուք քիչն եք այստեղ, հարկը համար եք իջնել, մեզ հետ խոսելու, ձեր կարծիքը հայտնելու, թե այդպես ուղակի սուրճ խմելու եք այդտեղ բարձրացել եւ նստել։ Դա ինձ չի էլ հետաքրքրում, որովհետեւ այսօր դուք կանգնեցրել եք մեր պետությունը մեծ վտանգի առաջ։